Շարունակվում է բարևիրքի ծրագիրը։ Եվ այս պահին մենք շարունակելով մարզական թեման ուզում ենք ներկայացնել մեր հաջորդ հյուրին, ով սահմանել է ռեկորդ։ Շատ շուտով նրա անունը կհայտնվի Գինեսի ռեկորդների գրքում, թեև դյուցազնագրքում նա արդեն գրանցվել է։ Մեր հյուրն է ռեկորդակիր Մամվել Մամոյանը։ Ողջույն։ 18-ամյա Մամվելին հաջողվել է շատ հետաքրքիր ռեկորդ սահմանել։ Մենք այնօր լսում էինք, ընթացքում շփվում էինք եւ զարմանում էինք փաստորեն։ Այո։ Ինչու՞մ է կայանում ռեկորդի էությունը։ 1 րոպեի ընթացքում հրում գետնից վարժությունը պետք է կատարես դաստակի վրա 1 րոպե ժամանակահատվածում։ Այո, 1 ձեռքով։ Հրում գետնից էլ հեռուստատողներ 1 րոպե ընթացքում քանի անգամ են կարել։ Ուրեմն ռեկորդը 59 հատ է, սահմանել։ Դա Գինեսի գրքում գրանցված ռեկորդն է 59 անգամ, նախկին ռեկորդ։ Դա սահմանել է Դուկ Պրուդոնը, կանադացի, ես նրա ռեկորդը գերազանցել եմ 89 անգամ կատարելով։ 89 անգամ 1 րոպեում հեռուստատողներ։ Դե մենք բարձրացինք, որ նա կարողանում է ավելին, ավելի քան 100 կարող է մնալ այդ վարժությունը։ 1 րոպեում դարձել։ Դա դարձել 1 րոպեում։ Այսպես ապշեցուցիչ պահանջվել, որպեսզի կարողանա իր հասնել այս արդյունքներին։ Ճիշտ ասած, երկու շաբաթում սահմանեցի այդ ռեկորդը, երբ իմացա, որ այդպիսի ռեկորդ կա, 1 հատով գերազանցեցին 60 հատ անելով 2 շաբաթ հետո։ Իսկ արդեն ամիսներ հետո հասցրեցի այդ վարժությունը մինչև 105 հատի։ Մամվել, մի փոքր ներկայացում եմ ռուսատողներին, այ ինչ կյանք ես վարում, սպորտով բնականաբար զբաղվում ես, ուրես հաճախ որտեղ ես մարզվել։ Ուրեմն 10 տարեկանից զբաղվում եմ սպորտով։ Զբաղվել եմ առաջին սպորտով, որ զբաղվել եմ, դա եղել է ջուդոն։ 6 տարի զբաղվել եմ ջուդոյով, ունեցել եմ հաջողություն։ Ծնողների խորհրդով ես սկսել զբաղվել այս։ Այո, հայրիկիս խորհրդով եմ սկսել զբաղվել ջուդոյով։ Դրանից հետո սկսել եմ զբաղվել հունարոմեական եւ ազատ ոճի մշամարտներով։ Իսկ վերջում արդեն սկսեցի մարտեր առասկաններով զբաղվել։ Դե արդեն ծառայությունն էլ պետք է գնամ ծառայության։ Այո, ընդհանրապես ժամանակով կընդմիջվի մարզական կարիերան։ Այո, Մամվելը մեր ուզին ծառայության, ուզում եք բաց արել։ 2 տարի հետո արդեն կշարունակեմ։ Նոր կշարունակեմ հույսով, որ հաջողություն ունենա։ Այո, մեր բանակին, հայոց բանակին պետք է առաջ դիցազաններ են պետք, դե վստահ եմ, որ բանակում էլ չես դադարեցնի։ Այո, իհարկե, կարծում եմ այնտեղ էլ հնարավորություն կստեղծվի սպորտով զբաղվել։ Դրանում վստահ եմ։ Շատ լավ, ես առաջարկում եմ, ասում եմ, դիտենք միասին կադրերը, այ հաջողվել է պատկերել 1 րոպեի ընթացքում 89 անգամ հրում գետնից վարժությունը, եւ դու արտետում իսկը պատմես, թե ինչպես ես դիմել գիտես ռեկորդի գրքի։ Մանրամասն կպատմեմ։ Խնդրեմ, դիտենք տեսանյութը եւ ինքներս տեսնենք։ Մենք դիտենք եւ հաշվենք։ Դիտենք եւ հաշվենք, այո։ Դալիշներից մեկը։ Եվ ովքեր են ներկա։ Ներկա է եղել այնտեղ դյուցազնագրքի հանձնաժողովի նախագահը, պարոն Վարդան Թոմասյանը։ Այո։ Եվ այլ պատվիրակներ։ Այո։ Իսկ բոլորի աչքի առաջ դու հիմա պատրաստվում ես։ Իսկ ծնողներդ այստեղ են։ Իրագործել։ Միայն հայրս է այստեղ։ Մեկ տասնակ։ Այնիկա հուզվում է հավանաբար։ Աչ ձերքով, պաստորին։ Այո։ Փորձում արա քաշվել ընթացքը։ Ժամանակը գնում է 1 րոպե, հաստատ։ Ոչ մարմնի ծանրությունը, հաստատ 1 ձեռքի վրա։ Ասեմ նաև, որ այս վարժությունը կատարել եմ ընդամենը 46 վայրկյանում։ 1 րոպեի փոխարեն։ Այսինքն դու կարող ես 1 րոպեի ընթացքում ավելին հասնել միջև 105-ը կատարում։ Իսկ ինչու՞ չարեցիր, ինչի՞ խանգարեցիր։ Դե ճիշտն ասած ավելի լավ կներ, որ այսքան է լիներ, որովհետև հետագայում մասնակցելու ծափարություններ հնչեցին։ Այսպեսին է ռեկորդը սլերոսատոնի, ընդամենը 46 վայրկյանում 89 գետնից հրում վարժության ընթացքում փաստորեն Մամվելը սահմանեցիմ ռեկորդը։ Սահմանել է ռեկորդ, նախկին ռեկորդը եղել է 59 անգամ, այո, կանադացի է սահմանել, եւ ահա խնդրեմ, մեր քաչ հայորդու անունը կհայտնվի Գինեսի գրքում, ինչ ճանապարհով, ինչպես է կատարվել նրանց հետ շփումը։ Առաջին process-ը, որ պետք է դիմես Գինեսի գրասենյակ, դա սկսում է իրենց կայքում, guinnessworldrecords.com site-ում, երբ դու այնտեղ գրանցվում ես եւ կատարում ես քո հայտը, այն վարժությունը, որ դու ուզում ես սահմանես, եւ նրանք սկսում են քեզ խորհուրդներ տալ, թե ինչպես պետք է ամեն ինչ անես։ Դա հոլովակը, տեսա հոլովակը ուղարկում ես կայք, հա, ինչպես։ Այո, երևի 7-8 հատ պահանջ կա, որ պետք է այդ բոլորը կատարեմ եւ այդ ամենը ուղարկեմ իրենց գրասենյակ։
այդ ամենը process-ի մեջ է, այդ շուտով այդ ամեն ինչը պատրաստ կլինի, երևի մինչև ամսի 7-8-ը։ Այդ ամենը պատրաստ կլինի եւ կուղարկեն հավաստագիրը, թե այո, նրանք կուղարկեն պոշտայով այդ ամենը եւ կստանան վերջը։ Այո, եւ հետագայում, ասենք, Guinness-ի ռեկորդ գրանցելուց հետո դու նաեւ հնարավորություն ես ստանում շոուների մասնակցել արտասահմանում։ Գումարային մրցանակ ինչքանով մենք գիտենք, չունի Guinness-ի։ Ոչ, չունի, բայց շոուների ընթացքում, շոուներին մասնակցելով դու կարող ես աշխատել գումար։ Ու՞մ էլի գիտես ինձ ինչն է հետաքրքրում, այն ինչպես պարզեցիր, որ դու կարող ես ռեկորդ սահմանել հենց այս վարժությունը կատարելիս, եւ ուրիշ տարբերակներ չէին քննարկվում արդյոք։ Դե երբ այդ վարժությունը ես ինքս տեսա, միջավ այդ ես նաև կարողանում եմ մի ձեռքով ժիմանել եւ շատ անել, բայց ոչ դաստակի վրա։ Ինչն ասած, որ փորձեցի, շատ դժվար էր, շատ էր ցավում, որ անում էի, բայց այդտեղ չկա երկու ձեռքով, նաև երկու ձեռքով կա այդ վարժությունը, դա նույն մարդն է սահմանել, դու պրոդոնը եւ 1025 հատ կատարելու։ 1025 հատ մեկ րոպեում դարձա։ Ոչ, դա արդեն 1 ժամում։ Ահա, 1 ժամ։ Մեկ րոպեմ դանել է։ Մամլիս ձեռքի հետ չէր ցավում, մկանները չէին ցավում։ Սկզբնական հատվածում ցավում է, շատ էր ցավում, բայց հետագայում, որ շատ արեցում այդ վարժությունը, արդեն չէր զգացում այդ ցավը, բայց ես վերջերս, որ անում, շատ է ցավում։ Եվ պետք է մի քիչ հանգիստ տալ։ Երևի որտեվ շատ էի պատրաստվում, որ պետք է Guinness-ի ռեկորդը սահմանեմ ու հաջող սահմանեմ։ Մամել, արդյոք եթե աջ ձեռքով ես կատել վարժությունը, նշանակում է, որ այ ավելի մկաններ ավելի են զարգացած աջ ձեռքի, քան ձախի, որտեղ հիմնական վարժությունները աջով ես, չէ՞։ Նույն վարժությունը նաև ձախով եմ անում, այնպես որ նույն, այսինքն զարգացվածության չմի տալու։ Այո, դա կապ չունի, կարող եմ նաև ձախով անել այդ վարժությունը, եթե անհրաժեշտությունը լինի։ Ասեմ, որ նաև առաջին ռեկորդս եղել է դա փորի պրս վարժությունը, որը սահմանել եմ 2009 թվականին, և նույն վարժությունը, այո, նույն վարժությունը 2010 թվականին գերազանցել եմ 3511 տանելով 2 ժամ 46 րոպեում։ Դե ապագայում պատրաստվում եմ երևի թե ծառայության ընթացքում նույն վարժությունը գերազանցեմ, հասնելով 7000-ի։ Նոր ռեկորդներ ծառայության մեջ։ Բացի դրանից նաև նոր ռեկորդներ կլինեն տարբեր տեսակի, նաև երկու ձեռքով ժիմ ստոյկապահաց ենց ասս ռուսերենով, և այդ վարժության ռեկորդը 41 հատ է, ես այդ վարժությունը կատարում եմ 50 հատ, ապագայում դրանից հետո նաև կսահմանեմ 2 մատով ժիմը 1 ձեռքի վրա, ռեկորդը 46 հատ է։ Մավել, իսկ ինչու՞ զբաղվել, ասենք, պրոֆեսիոնալ մարզիկի կարիերայով, ես հասկանում եմ, որ ռեկորդները շատ գրավիչ են, անհայտվում է նման հնակավոր գրքում, իսկ այ չգիտեմ, որևէ մարզաձևով ավելի հուտանալ, խորանալ, ան նման պլաններ։ Կայլ որտեղ բոլոր նախադրյալները արդեն կան, ասեմ, մնում է ուզում եմ մարտեր առանց կաններով մարտեր առաջ այդ ցան։ Եվ բազմաթիվ տիտղոսներ։ Շատ լավ, մենք ուզում շնորհավորել իհարկե, եւ շատ շնորհակալություն, նաեւ հրավիրեցիք։ Այո, իդեպ ասեմ, որ Մավելը ինքը մեզ դիմեց օրեր առաջ, եկավ երկիր մեդիա եւ ասաց, որ ես այսինչ չեմ, այսինչն է Մավել Մամոյանն եմ եւ ռեկորդ եմ սահմանել, այսպեսի ռեկորդ։ Մենք բնականաբար շատ զարմացանք եւ միանգամից որոշեցինք հրավիրել մեզ մոտ հեռուստատեսություն։ Պարզապես մեր հանդիպումը կայացավ, շատ-շատերն իմացան այսօրվա մեր եթերից, որ մենք ունենք այսպեսի տաղանդաշատ հայորդի, որ պատրաստ է ապագայում նաեւ եւս մեծ ցուցանիշներով առաջ գնալ եւ իհարկե նոր ռեկորդներ սահմանել, համալրելով Guinness-ի ռեկորդների գիրքը հայկական անունով։ Միգուցե մի օր նաև ամենաշատ ռեկորդներ ունենամ։ Դա շատ հնարավոր է, որովհետև այդպիսի ռեկորդագիր կա, ով սահմանել 61 հատից ավել Guinness-ի ռեկորդներ, կարելի ասել 5 Guinness-ի ռեկորդ ունենալով, ամեն անգամ նույն ռեկորդը գերազանցելով դա նա հասցրել է այդ քանակի։ Այսինքն ընդամենը 5 ռեկորդ է սահմանել, մշտապես գերազանցելով ինքն իրեն։ Այնպես որ ես հասցրել եմ 61-ի։ Հույս ունեմ, որ կարողանա։
այլ ռեկորդների ժամանակ մենք ստանում ենք Reuters գործակալության մեր գործընկերների ուղարկած տեսանյութերը, իսկ այսօր փաստորեն հերոսը տեսանյութին մեր տաղավարում է սելերոստատորներ, շատ ուրախալի է, շատ հաճելի, որ մեր հայրենակիցն է եւ առաջիկայում փաստորեն սպասվում է պաշտոնական արդեն վկայագիրը, երբ կես կհավտեն Գիննեսի ռեկորդը։ Այո, եթե մամերը թվարկում էր, թե պատրաստվում եմ այս ռեկորդը սահմանել, այն մեկը, մյուսը, ես մտածում եմ շատ շուտով արդեն Գիննեսի գրքի ներկայացուցիչներ այսպես չեն կարողանալու հասնել։ Մամելի ռեկորդները։ Այո։ Դե ինչ, ես մեկ անգամ շնորհավորում ենք Մամել եւ երկե բարի ծառայություն եք ուզում մաղթել։ Շնորհակալություն է, որ մեր հայոց բանակի շարքերը բացուն կամալերեն այսպեսի տաղանդաշատ առողջ առնական շնորհալի դիտասարդեր։ Շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն։ Մենք կսպասենք նոր ռեկորդների, նոր հաջողությունների եւ քեզ բարի ծառայություն։ Շնորհակալություն։